Էտալոնը և բյուջետամը ներկայացնում են հնադարյան բուրգեր և չինական պարիսպ։ Մաս 5 վերջ, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Ինչպես դուք տեսաք, ես պատասխանեցի այն հարցերին, թե ինչի համար պետք է կառուցված լինեին դրանք։ Դրանք ժամանակի պահանջ են եղել, և ես լսելով ֆիլմը, քանի որ միանվագ եմ կատարում ամեն ինչ, երկրորդ անգամ կամ մասերի չեմ բաժանում աշխատում վրան և հետագայում ներկայացնում, նաև նշեմ, որ այդտեղ կատարվում էին նաև տոնակատարություններ, մարդիկ բերում էին իրենց բերքը և պարծենում, ով ինչքան է ստացել, ինչպես հյուրասիրում իրար, և այդպիսով մարդիկ ընտանիքները մերձենում իրար հետ։ Իսկ այժմ բուրգերը միայն թաղծոտ, կարծես գերեզմանի են նման, ուրիշ ոչինչի։ Ահա թե ինչի համար հայերը կառուցեցին և մարդիկ ապրում էին ուրախ երջանիկ, և այսօր մարդիկ գտնվում են նորից ամենածանր իրավիճակում։ Դիտենք ձեր Աստծուն, այն մարդուն, որը 1953 թվականին ընտրվեց, ոչ թե ընտրվեց, ինքը իրեն նշանակեց աշխարհի Տեր և միայնսնյա Աստված ձեզ համար։ Չմոռանամ նշել, որ այս անձնավորությունը և նրա նախնիները երկիր մոլորակը դարձել են իրենց արեստանոցը, ձեզ նրա ստրուկ բանվորները և ինչպես ցանկանում են, ձեզ հետ վարվում են։ Մի օր կարող է դուք աշխատանք ունենաք, հաջորդ օրը չէ, եթե նա չի ցանկանում, մի օր կարող է պատերազմի մեջ լինեք, թե ինչի համար դուք ինքներդ էլ չգիտեք, բայց ես բացատրեցի նաև դա, հաջորդ օրը կարող է սովամահ լինեք, երբ որ գիտությունը և տեխնիկան հասել են բարձր մակարդակի։ Մենք ունեցել ենք սրանից ավելի բարձր գիտություն և տեխնիկա, առաջին երկրորդ անգամ մասնակի երկրագնդի կործանման ժամանակ, բայց տեսել ենք, որ դա իրեն չի արդարացնում, մարդիկ ավելի սրիկա են դառնում, քան երբ որ բնակվել են գյուղաքաղաքներում, ամեն մեկը մշակել է իր հողամասը, ունեցել իր ուտելիքը, ունեցել են 1-2 երեխաներ, և համապատասխանաբար աշխարհի բնակչությունը միշտ եղել է նույնը։ Եվ նրանք հասկացել են, որ դա իրենցն է, իրենցից ոչ ոք չի վերցնի, վաղը ոչ մի պատերազմ, ոչ մի սով չի լինի, քանի որ կան բուրգերը, այնտեղից պահված ավելցուկները միշտ կտրվեն իրենց, օրինակ գարնանացանը եթե աղետ է լինում, ապա աշնանացանը կցանեն, կստանան նույնիսկ 1-2 տարա զապասներ, և ավելին այնտեղ պահվել է, որպեսզի մարդիկ կարողանան լավ ապրել։ Բայց այսօր ձեր երկրների, որը ինքը կոչում է տարածություն, ձեր մարդկանց կյանքի, ձեր ընտանիքների հետ նա խաղ է անում այնպես, ինչպես խաղար առնետների կամ ճագարների հետ, որոնց վրա փորձեր են կատարում։ Եվ ահա տեսեք, նա ձեզ համար ինչ է պատրաստել, խնդրեմ, միևնույն ժամանակ ինչպես է նա ձեզ նայում և ինչ է պատրաստում, ինչն է ստուգում ձեզ նվեր տալու համար։ Մեկն միշտ նրանք դուրս են գալիս այս բալկոնը և այնտեղից շնորհավորում Մեծ Բրիտանիայի բնակչությանը։ Չմոռանամ ասել, որ Մեծ Բրիտանիայի բնակչությունը, Հյուսիսային Իռլանդիան և այլն, նրանք ժամանակին իրենց այդ ստրուկ երկրների
Եթե տղամարդը ցանկանում էր ամուսնանալ, ապա կնոջը նախ վերցնում էին իրենք բռնաբարում, հետո տալիս էին, որ ամուսնանար։ Եվ այդ բրույթյունը, ինչպես նշեցի, այդ երկրները կոչվել են բարբարոս մայրցամաքը, բարբարոս մայրցամաք, այդ բարբարոսությունը մինչ օրս մնացել է նրանց հոգու մեջ, նրանց արմատներում, և դա հիվանդագին է։ Միայն նորմալ ազնվորություն լինելով Դիանան, որը մեկն միշտ վիճել է իր ամուսնու և Երեսաբեթի հետ, որ այսինչ է կատարում աշխարի հետ, նա օգնել է թույլերին, խեղճերին, հիվաններին, սոված Եվ գտան պատճառ, պատճառաբանելով, որ իբր նա արաբի հետ կապ ունի, բայց արաբը եւ որ ցանկացել է իմանալով Դիանան ով է նրան նվերտը, Դիանան ասել է, որ մենք աշխարի տերն ենք, դու ինչպես կարող ես տալ։ Եվ այդ գաղտնիքը չբացահայտվելու համար եւ նաեւ վեճերի պատճառով, որ Դիանան մեծ ստրեսներ է տարել դրանից, նրան արաբի հետ միասին Ֆրանսիայի թունելում սպանեցին։ Առաջինը, եթե նման կարգի բարձակարգ անձնավորությունը տանից դուրս է գալիս, ապա ըստ պրոտոկոլի պետք է իմացվի, ուր է գնում, ում հետ, և նաև ունի թիկնապաներ, որոնք նաև դա հսկում են։ Երկրորդը, աշխարհի ամենահզոր մարդու մեքենան այդքան էլ ուժեղ չի եղել և ավտովթարի է ենթարկվել։ Այդ երկուսը շատ ծիծաղել են, և փաստը մնում է փաստ, որ թիկնապահը ծեծելով սպանել է և Դիանային, և վարորդին, և արաբին։ Եվ ինքը կարծես այնպես վնասվել է, որ ոչինչ չի հիշում։ Նման թիկնապահ է եղել այդտեղ։ Այս բոլորը ծիծաղելի, բայց այս հզոր կինը, որը իրականում ունենալով երկու տղա երեխա դեմ կանգնեց աշխարհի մարդկությանը փրկելու համար, ավելի մեծ է, թեկուս այժմ մահացած, քան այս ամբողջ ընտանիքը, որը ուղեղի հիվանդություն ունի աշխարհին ոչնչացնելու։ Չմոռանամ ասեմ Եղիսաբեթին, իր հայրը, և որ արդեն Եվրոպան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո և Ասիան մակրազարդել էր, թողել էր աշխարհում ընդամենը 3 միլիարդ 3.5 միլիարդ մարդ։ Եվ դա Եղիսաբեթի սխալն է, քանի որ նոր տեխնիկան և տեխնոլոգիաները զարգանալով, նա պետք է հասցներ մարդկությունը 1.5-2 միլիարդի, ոչ թե դարձներ 6-7 միլիարդ։ Իրեն սխալ ծրագրի և իրեն անձնակազմի սխալ ծրագրի, որ իբր կկատարենք հիպոտեկային վարկեր կտանք, ընտանիքները սովամահ կլինեն, կմեռնեն, կամ կարող ենք տերորիստական տարբեր բաներ կատարել, կամ հոմոսեքսուալիստը, կամ կեղծ ուտելիքները, քիմիական, որով ռակով և այլ հիվանդություններով մարդկանց կսպանեն, դրանք ոչ ոք նրան արդյունք չտվեց։ Դրա համար նա հորինեց և տարածեց այդ կորոնավիրուսը, և այսօր աշխարհի մարդկանց ստիպում են, որպեսզի ընդունեն դա և մահանան։ Մարդկանց ինքնաոչնչացնում են այն երկրները, որտեղ նա հրահանգներ է տվել, որպեսզի որ երկրում որքան բնակիչ պետք է լինի։ Չմոռանամ ասեմ Անգլիայի համար նույնպես, որը կնշեմ, այնտեղ նույնպես պետք է կատարի մեծ ջարդ, իրեն այդքան Անգլիայում մարդիկ պետք չեն։ Եթե դուք բուրգերի և ցանկացած հարցի, թե գիտության, թե մինչ օրս ինչ ասել եմ Եղիսաբեթի հասցեին կասկածներ ունեք, թե Դիանայի, թե Նապոլեոնի, թե Հիտլերի, թե Չինգիսխանի և այլն, թե բուրգերի մասին, ապա խնդրեմ, նրան ստիպեք, որպեսի բոլոր արխիվները պադվալային Լոնդոնում գտնվող և այլ քաղաքներում, փոքր երկրներում, որտեղ մշակվում է ձեր ոչնչացման
հարցը քաղաքպետություններում Վադուց, Անդորա եւ այլն, մնացածը դուք ինքներդ գիտեք, դուք կտեսնեք, որ իմ ասասները բացարձակ ճշմարտություն են։ Ես շատ վաղուց հետևում եմ այս կնոջը, եւ այստեղ մի փոքրիկ հարց մոռացա։ Այս փոքրիկ տղան, որը ծնվել է ոչ բնական ճանապարհով, մի կին եղել է այն ինկուբատորը, որտեղ ծնվել է նրա թորից և թորան կնոջից այս փոքրիկը, բայց հիմնականում ծնվել է այդ կնոջ այրունով, ապա նա նույնպես կորցնում է նրանց գենի մեծ մասը և իրավունք չունի հաջորդ թագավորը լինելու ըստ օրենքների, բայց Ձեղեսաբեթը Ավստրալիայում ընդունեց օրենք, որ սրանից հետո միայն տղամարդ պետք է լինի Անգլիայի թագավորը, այսինքն իր տղան չի կարող Չարլզը, քանի որ Դիանան մահացել է, ապա կլինի թոռը, հետագայում այս փոքրիկը, որը արդեն մի քանի տարեկան հասակում աշխատել է 3-4 միլիարդ գումար, աշխարի 3 միլիարդ երիտասարդներ թե մանուկներ սողամահ են, չունեն նորմալ ուտելիք և հաց, իսկ այս երեխան արդեն այդքան գումար է աշխատել։ Եվ եթե մենք դիտում ենք այս ամենը, ոչ ոք չի հարցրել, թե այս արծիվը ինչ արծիվ է, որտեղից քեզ այս արծիվը և ինչ է նշանակում այս արծիվը այսպես կանգնած կամ այս նշանը, որտեղից քեզ, ինչ նշան է սա, թագի մասին չեմ ասում, որովհետև թագը պատրաստվել է իր գլխին համապատասխան, վերջերս նույնպես նոր թարգ։ Եվ եթե մենք վերցնում ենք նաև այս նշանը, ապա երկրագունդը և այս գավազանը, ապա երկրագունդը ինչու է քո ձեռքում, որտեղից է հայթայթվել սա, Եգիպտոսի հայկական մասից, և վրան դրել են նաև խաչ, այսինքն երկիր մոլորակը իր բացարձակ սկողության տակ է։ Եվ եթե մենք ուսումնասիրում ենք հայերի կառավարման սիստեմը և անգլիական թագավորական ընտանիքի կառավարման սիստեմը, ապա հայերի մոտ ինչ է տեղի ունեցել, երևի ճիշտ կլինի այս ատարը հանեն, որպեսզի ձեզ համար ավելի լավ լինի, դա այլ բան է նշանակում, ավելի մեծ պատմություն ունի, չեմ ուզում այդ մասին խոսել։ Եղել է արքայից արքա, արքաներ, գերագույն աստված, աստվածներ և թագավորներ։ Եվ ինչ է կատարվել, նախ ընտրվել են աստվածները, նրանք պատասխանել են այն հարցերին, որ պետք է լավ աշխատողներ լինեն, լավ կատարողներ լինեն, հասկանան վերևից տրված հրահանգները, կարողանան այդ կարդալ ուսումնասիրել և այդ ամենը կատարել, և միևնույն ժամանակ հնարավոր է իրենք նույնպես կատարեն փորձեր և այլն։ Միայն եվրայսական մասում եղել են 12 աստվածներ, և նրանցից մեկը ընտրվել է գերագույն աստված, միասին եղել են 13-ը, և եթե որևէ բան քննարկել են, ապա քննարկել են գերագույն աստվածը նույնպես նույն չափով մեկ ձայն է ունեցել, որից հետո եղել են արքաները, 5 արքաներ են եղել, և 5 արքաները արդեն պետք է գիտականորեն իրենց մակրությամբ և այլն բոլոր հարցերով, հատկապես գիտության և մարդկության զարգացման համար ինչ-որ բան առած լինեն կամ կարողանան հնարել, ընտրվել են արքաները։ Եվ արքաների մեջից նախ ընտրվել է 6 հոգի, և արքաների մեջից ընտրվել է մեկը որպես արքայից արքա, որը բոլորից ավելի խելացի, ավելի կազմակերպված ազնվորություն է երել։ Եվ արքայից արքան, այստեղ մենք խոսենք նաև արքայից արքայի մասին, ինչ են այս ամենը նշանակում։ Աստված դա նշանակում է վերևում ասացները, համապատասխանաբար տվյալ տեղամասերում կատարել և ստանալ նա, կամ հրահանգներ, թե որտեղ ինչ խախտումներ է եղել, այդ ամենը կատարել։ Աստված նշանակում է
վերևից եկածները կատարել, ինչ հրահանգներ գալիս է վերևից, կատարել նույնը Գերագույն Աստված. Արքաներ, արարքները, արարմունքները և այն ամենը, ինչ ես նշեցի հիմա, քախաններ են անում և տեսնում են, որն է ավելի լավ տարբերակ և այդ ներկայացնում են արքայից արքային։ Արքայից արքան ունենալով երկու ձայն, նրանք ամեն մեկը մեկ ձայն, քննարկում են դա և տեսնում են դա անեն տվյալ երկրում, թե չէ։ Օրինակի համար, եթե Չինաստանում պետք է աճեցվեր նաև բրնձի այլ տեսակ, քանի որ մարդկան չեր բավարարում կամ ճակնդեղ, ապա նրանք արքայից արքան տալիս է այդ հրահանգը, թե ինչ կարող ենք անել, քննարկում են, օրինակի համար պետք է նոր տեսակի բրինձ ստեղծվել, և արքաները տալիս են ամեն մեկը իր մտածածը, ինչպես վերջում քախան է անում արքայից արքան և ասում այս տարբերակն է ավելի լավ, արքայից արքան կանչում է իր մոտ Գերագույն Աստծուն, տալիս է նրան այդ հրահանգները, ասում, եթե հարցեր կլինեն, այս ինչ արքայի հետ կպարզես, որը տալիս է համապատասխան Աստծուն, իսկ նա շքախմբով ավելի ցածր աստիճանի գիտնականներով, հողագործներով և մասնագետներով գնում է Չինաստան և այդտեղ կատարում այդ ամենը և ստանում են նոր տեսակ։ Իսկ թագավորները, դա օրինակի համար Չինաստանի ինչ-որ մասի կամ Հնդկաստանի ինչ-որ մասի այն ժամանակներում նույնիսկ ցեղեր կամ առանձին միավորումներ, նրանց մեջից լավագույնին ընտրել են որպես տվյալ մասի թագավոր, նույնը Հայաստանում, օրինակ այս այժմյան Չեչենիայում կամ օրինակի համար Եգիպտոսում ընտրել են թագավորներ, որից հետո այդ թագավորից, եթե ավելի արժանին է եղել, որը ավելի կազմակերպված, ավելի լավ է կատարել, նույնիսկ թագավորն է առաջարկել մեկ ուրիշի, որը իրենից լավ կարող է կառավարել տվյալ երկիրը։ Ինչի համար եմ սա ասում, և բոլորը եղել են ընտրովի, թագավորը ունեցել է ընտանիք, և ինքը նույնպես զբաղվել է և հողագործությամբ, և իր տան հարցերով, և ամեն ինչով, նանք չեն ունեցել ոչ մեկը ծառաներ, իսկ այստեղ արքայից արքա, արքաներ, Գերագույն Աստված և Աստվածներ, նրանք ընտանիք չեն ունեցել, և չեն ունեցել երեխաներ, նրանք երեխաներ ունեցել են կույսերից, որոնց նրա հատուկ գաղտնի ծառայությունները նրանց ներկայացրել են, և այդ կինը հղիացել է, արդեն նրանք ոչ մի կապ չեն ունեցել իրար հետ։ Դրանից հետո այդ երեխաները մեծացել են հատուկ պայմաններում, ոչ այդ կինն է իմացել, որն է իր երեխան, և ոչ էլ սրանք են իմացել, որն է իր երեխան։ Ինչի համար են սրանցից վերցրել այդ երեխաները բազմացնելու, որովհետև սրանք եղել են ավելի բարձրակարգ մարդիկ, և նրանց երեխաների ամեն մի դարում մոտավորապես 30-60% մարդիկ նորից ընտրվել են, քանի որ ունեցել են բարձր կարգի գեներ։ Ահա այն ամենը, ինչ կատարվել է հայ կառավարության ժամանակ, և այդ ամենը կատարվել է փոփոխելով, քանի որ ավելի հզոր մարդ է եկել նրանից, ավելի խելացի, ոչ թե ֆիզիկապես ուժեղ։ Իսկ անգլացիների ժամանակ միայն ուժն է կարևոր, թե ով ում կհաղթի, թե կուզ գիտնականի կդնեն ձերքերը կսկսեն Քրիստոսի նման մեխել, մինչև նա ասի, թե ինչ է իր մտածածը։ Թագուհին Գերագույն Աստվածներ, Աստվածներ չկան։ Հայերից գողանալով նրանք չեն գողացել ամբողջությունը, չեն կարողացել, նույնը բույսերի մասին, նույնը բուրգերի մասին, նույնը այլ կառույցների, արքայից արքայի ադամանդե պալատի մասին և այլն, և իրականում ինչպես են նրանք կառավարումը կատարել, ինչի ամբողջ Եվրոպա, Ասիա, Աֆրիկա գնացող թունելները ամբողջը միացել են հայկական կենտրոնական պետությանը, դրա մասին դրանք գաղափար չունեն, միայն
որքան հնարավոր է դրանք վերացել են։ Եվ ինքը հասկացել է, կարծես ինձ թվում է, որ ինչ-որ երկնքում երկնքից են նրանք ստանում այդ հրահանգը, ինքը իրեն կարկել է Աստված, միևնույն ժամանակ իմացել է, որ թագավորներ կան, և ինքը իր ընտանիքը իրեն կարկել է թագավոր, այժմ ինքը թագուհին է, հետագայում կլինի թագավոր, որը երկիրը դարձրել է իր արեստանոցը, ոչ թե նա նույնպես ընտրվում է կամ ընտրվում է ամենախելացին կամ ամենաբանիմացը, որը կարող է այդ երկիրը զարգացնել։ Ահա թե ինչ տարբերություններ կան այստեղ և այստեղ, և դրա համար դուք գնում եք կատաստրոֆիկ ոչնչացման։ Եվ եթե դուք հարցնեք, այս արարողությունը ինչ է նշանակում, սա ոչինչ էլ չի նշանակում, ինքը իրեն նշանակել է, և սրանք ոչխարի նման պետք է կարդան այդ ամենը, և կարծես նրանք են օծում իրեն դարձնելով թագուհի, եթե դա չանեն, իբր նա աշխարի տերը չէր։ Եվ նորից ցուցադրում եմ այն ամենը, ինչ կա իր ձեռքին, և այստեղ ամենակարևոր մոմենտներից մեկը նաև, որ նա բազկաթոռը 4 առուցների վրա է, բայց եթե մենք այստեղ դիտում ենք, ես արխայից արքաներին և այլն չեմ ներկայացնում, հայերը սա արդեն վերցրել են երևի նրանցից, այստեղ Հայկ Նահապետն է արդեն անգլացիների ժամանակ կեղծելով նաև հայոց պատմությունը, ինչպես նաև Տիգրանը գրավեց, դուրս է գալիս հայը հայի հողը գրավեց, դա նույնպես ծիծաղել է Տիգրանին ներկայացնելը, արքայից արքա ընտրելուց, ինչպես Հայկ Նահապետն է, այդ ժամանակ արքայից արքան կանգնում է և առուծը կամ կմոտենա նրան կողքը այսպես ինչպես կանգնած է կկանգնի և թույլ կտա ձեռքը դնել իր վրա կամ թույլ չի տա հայկական լեռնաշխարի որձ առուծ։ Բայց եթե այդ մարդը համարձակ չէ և լրիվ մակրություն չունի, որս առույցը դա լրիվ հասկանում է, նա կամ դրան չի մոտենում, կամ հենց հեռվից սկսում է մռնչալ, այսինքն կարող է հարձակվել, այդ արքայից արքան հրաժարվում է, ընտրում են մեկ այլի, այսինքն արքայից արքան պետք է պատասխանի շատ բարձր հարցերի։ Եվ եթե մենք տեսնում ենք Հայկ Նահապետի գավազանը, ապա նրա գավազանի այս մասում դրված է բրլյանտ եքար, որը նշանակում է լույս եմ բերել ձեզ համար, իսկ այս երկու մասերը ցույց է տալիս, որ խնդրեմ, եկել եմ ձեզ լույս տալու, կարող եք այն ինչը տեսնում եք տեսնել և իմ ներսը ինձնից հետո նորից տեսնել, որ միայն մաքրություն և բարիություն եմ բերել ձեզ, այս գավազանը դա է նշանակում, իսկ Եղիսաբեթը կարող է բացատրել, թե իր գավազանը և այս երկրագունդը, որը վերցրել է ձեռքը, դրանք իրենցից ինչ են ներկայացնում և ինչ բացատրություն ունի։ Եվ այստեղ նշեմ նաև, քանի որ ձեզ համար կարող է կասկածելի լինի, իբր Ռոքֆելլերը կամ Բիլ Գեյթսն են աշխարհի տերը և կան մութ ուժեր։ Այժմ հարց ես, Ռոքֆելլերը ունի զորք, ատոմային ռումբ, ոչ չունի, ունի իր համար ոստիկանություն, չունի, միայն ունի պաշտպաններ, ախրանիկներ, որոնք հսկում են իրեն, նույնը Բիլ Գեյթսը ունի, ոչ, միայն ունի ֆիրմա, և այս երկուսը և մնացած նմանատիպ մարդիկ, դրանք շիրմայի այս երեսից երևում են, քանի որ Եղիսաբեթը վախենում է ասել, որ աշխարհի տերն ինքն է, ինքը վարագույրների հետևն է և սրանց է ցուցադրում որպես աշխարհի տեր։ Այս գաղտնիքը դուք պետք է շատ շուտ հասկանայիք, թե ինչի այսպես, նույնը, այստեղ եթե վերցնում ենք Տրամպին և Բայդենին, ապա այս ընտրություններում, եթե դուք
ԱՄՆ կոչված այդ երկորները, որը իբր դրա քաղաքացին է հյուսիս այդ մայր ցամաքի, դուք եթե ձեր մեջից ընտրեիք որևէ մեկին, նա չէին թողնի, որպեսզի մասնակցեր պրեզիդենտական ընտրություններին։ Եվ Թագուհին մի ձեռքում դնում է Տրամպին, մի ձեռքում Բայդենին, որին էլ դուք ընտրեիք, երկուսն էլ նրա սրիկաներն են։ Ինձ թվում է այս մասն էլ հասկացաք, թե ինչի այդպես։ Այժմ բացատրեմ նաև այս մասը, որպեսզի հասկանաք։ Այս երեք երկրները և մի քանի երկրներ ունեն ատոմային զենք։ Սրանցից որևէ մեկը, օրինակի համար Պուտինը, կարող է ատոմային զենք գցել Անգլիայի վրա։ Չի կարող։ Ինչի համար? Որովհետև Պուտինը երթում է կերել, որ մինչև իր կյանքի վերջը կամ մինչև իրեն հանեն աշխատանքից, հրլու նազան ծառայելու է Անգլիայի թագավորությանը։ Եվ նրան այդ պաշտոնին նշանակելուց առաջ արդեն մի բանալին ատոմային զենքի տվել են նրան, իսկ մյուս բանալիները գտնվում են անգլիական հավատարիմ, հենց անգլիացիների ձեռքին Ռուսաստանը։ Դրա համար Պուտինը և սրանք նույնպես չեն կարող պատերազմ հայտարարել։ Նույնիսկ վերջերս, երբ որ Թուրքիան ռուսական ինքնաթիռ գցեց, բլեֆ արեցին Պուտինը և Շայգուն, իբր փոքր ատոմային զենքեր ստեղծեն, գցեն Թուրքիայի վրա, ոչնչացնեն, քանի որ դրանով վարկաբեկում է Ռուսաստանին, բայց նույնպես դա բլեֆի մի տեսակ է։ Թուրքիա, Ադրբեջան և նաև Ճապոնիա նման երկրներ պահում է Անգլիայի թագուհին նրա համար, Գերմանիային, Ֆրանսիային, ինչպես նաև մենք գիտենք դրանց, դրա համար, որպեսի մնացած ազգերի երկրներին, այժմ էլ նաև Պակիստանը, որպեսի կռիվների միջոցով նրանք ոչնչացնեն, մի մասը իրենք ոչնչանան, նաև ոչնչացնեն համապատասխան երկրները, որոնց վրա նրանք կասեն, որ պետք է հարձակվեք։ Իսկ այստեղ նաև ինչ վերաբերվում է նաև Թուրքիային, վերջերս Եղիսաբեթը այնքան արթունություն է տվել, որ Թուրքիան ինչ ցանկանում է կարող է անել։ Եվ այսօր հարց նաև բոլորիդ։ Վերջերս Ղարաբաղի վրա հարցակվեցին, Արցախի վրա, ձեր իմացածով Լեռնային Ղարաբաղը, որը իբր Ադրբեջանի 100 տարեկան պապիցս ավելի փոքր, պապս 105 տարի է ապրել, ավելի փոքր պատմություն ունեցող կեղծ ստեղծված երկրի վրա է հարցակվել Հայաստանը և գրավել է 7 շրջաններ և Արցախը։ Եվ այստեղ հարցը ուղղվում է նաև Եղիսաբեթին։ Եթե Եղիսաբեթը ինքը թագուհի է, ապա թագուհին ինչպես կարողացավ ձեռքը մեկնել, բարևել Ալիևին, և որ Ալիևը Ադրբեջանի նախագահը հային Վենգրիայում, Հունգարիայում քնած զինվորին կացնով սպանել է, քնած մարդուն կացնով սպանողին տալիս է հերոսի կոչում, և այդ կիսախելագարից Եղիսաբեթը վերցնում է Շուշիի յուղանկար, միևնույն ժամանակ Արցախյան ձիեր։ Այսինքն Եղիսաբեթը նույնպես, ինչպես ռուսական շուրիկի արկածներում է ասում, ցար նինաստայաշչի։ Ինքը իրեն նշանակել է աշխարհի տեր։ Միևնույն ժամանակ և Եղիսաբեթը, և Հռոմի պապը Ադրբեջան կոչվող տարածության նավթի տերերն են։ Հեղափոխությունից առաջ 1900-ական թվականներին դրա տերը եղել են նաև ձեր իմացած Նոբելը, Նոբելյան մրցանակ երբ որ տալիս են, եղել է հայ Մանթաշովը, ամենամեծերին եմ ասում, և անգլիացիք։ Այժմ Նոբելը չկա, Մանթաշովի մասին ընդհանրապես խոսք չկա,
Եվ այդ նավթի դերերն են Եղիսաբեթը և Հռոմի պապը։ Արդե ինչու քրիստոնյա Եղիսաբեթը և քրիստոնյաների պապ, Հռոմի պապը, Ֆրանչեսկոն, նույնիսկ չարձագանքեցին, ուրախացան, որ Արցախը անցավ Ադրբեջանի կազմի մեջ։ Հայաստանը նորից դարձավ 29,000 քառակուսի կիլոմետր, որի մի մասը Դասևանա լիճն է, մնացածը լեռներ։ Մի քանի հարթավայրեր կան այդտեղ և գյուղատնտեսության և բնակության համար, որտեղ 2-2.5 միլիոնից ավել մարդ հնարավոր չէ, որ բնակվի։ Դրա համար հայերը աշխարհով մեկ ծվրված են։ Նաև նշեմ, Եղիսաբեթը լինելով Անգլիայի նաև քրիստոնեական եկեղեցու գլուխգործոցը, միևնույն ժամանակ Հռոմի պապը, կամ թեկուս Ամերիկայի Միացյալ Նահանգներ կոչված այդ պետության քրիստոնյաները, ոչ մի անգամ պահանջ չեք ներկայացնում, բա ինչու է դա հայերի հետ կապված չէ, բա ինչու է մեր նախահոր, մեր Քրիստոսի նախահայր Նոյի իջած վայրը, Նախիջևանը, գտնվում մուսուլմանների ձեռքում, իսկ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգները ավելի հզոր է, քան ամբողջ աշխարը, միևնույն ժամանակ նաև Արարատ լեռը, որտեղ մեր Նոյի տապանն է իջել, գտնվում է Թուրքիայի ձեռքում։ Բա ձեր ասած պատիվը, թասիբը թույլ է տալիս, որ մնա մուսուլմանի ձեռքում ձեր տիրոջ, երբ որ Քրիստոսի ոսկորներն էին գնում անգլիացիք իբր փնտրելու և իրենց տիրոջ Քրիստոսի գերեզմանը գտնելու։ Խաչակրած արշավանքի մասին է խոսք։ Ինձ թվում է, հասկանում եք այս ամենը ինչ ասում։ Եվ եթե հրեաներին է ներկայացնում Եղիսաբեթը վախից, ապա Իսրայել կոչված Պաղեստինյան այս հողատարածքի ընդհանուր մակերեսը 27,000 քառակուսի կիլոմետր է, մի քիչ փոքր է Հայաստանից, և ապրում է 8 միլիոն մարդ, անընդհատ պատերազմի մեջ է շրջակա արաբական երկրների հետ։ Ինչպես կարող էին այս տրուկները, որը 6 միլիոն էլ Հիտլերը անգլիական լրտես վառեց Օսվենցիում, Մայդանեկ և այլն վառարաններում, կարող են աշխարհին տիրել, երբ որ ամենից բարձակարգ տեխնոլոգիաներն ու զենքերն ունեն Անգլիա, Ամերիկա, Կանադա, Ավստրալիա և այլն։ Իսկ եթե մենք այստեղ Միացյալ Թագավորությունն ենք քննարկում, Անգլիա, Ուելս, Շոտլանդիա, Հյուսիսային Իռլանդիա, որը միասին կոչվում է Մեծ Բրիտանիա, և այստեղ ինչ-որ հակասություններ կա, բրիտները ովքեր են, ընդհանրապես բրիտներ գոյություն չունի։ Ժամանակին, հայերի կառավարության ժամանակ, անգլիացիք սովամահությունից փրկվելու համար հայ բրուտագործները գնացին այնտեղ սովորեցնելու բրուտագործություն, որպիսի կավե ամաններ և այլն վաճառեն այլ երկրներին, դրա դիմաց ստանան ծորեն և այլն, որպիսի սովամա չլինի։ Դրա համար մի մասը, որոնք գնացին այդտեղ բրուտներ և ում սովորեցեցին, կոչվեցին բրուտներ, իսկ ինչպես գիտենք անգլիական լեզվով թարգմանություններ և այլն, EA և այլն, ինչպես I love you նշեցի, նրանք դարձան բրիտանացիներ և կոչվում է Բրիտանիա, Մեծ Բրիտանիա։ Իսկ Մեծ Բրիտանիայի բնակչությունը 68 միլիոն մարդ է, ամեն մի քառակուսի կիլոմետրի վրա 270 մարդ։ Կրոնը քրիստոնեություն, ինչպես նշեցի, Աստված պահպանի թագուհուն հիմն է, հիմնադրվել է ապրիլի 12-27 թվականին և արժույթը ֆունտը, աշխարհի ամենաբարձր փողերից մեկը։ Այժմ Բրիտանիա կոչվող այդ կղզու բնակիչներին, եթե ես ասում եմ անգլիացիներ, ապա դա ձեզ հետ կապ չունի, դա կապ ունի միայն ձեր
թագավորական ընտանիքի հետ։ Դուք ինքներդ նույնպես գտնվում եք վատթարագույն իրավիճակում, քանի որ դուք վախենում եք նույնպես հյուրերին, նույնիսկ հյուրերին ասել, թե որ փողոցը որտեղ է, որովհետև ձեզ կկանչեն շան տուր կտան, որ սա լրտես էր, ինչի ասեցիր այս ամենը։ Դրա համար դուք սառնեք, իրար հետ կապ չունեք, չեք խոսում, լրակյաց եք, միայն կատարում եք թագավորական ընտանիքի հրահանգները, նույնիսկ ձեր կյանքի գնով։ Այսօր 68 միլիոն մարդ Եղիսաբեթին Բրիտանիայում պետք չէ, նրան հարկավոր է 10-ից 11 միլիոն մարդ, դրա համար մնացածին նույնպես կորոնավիրուսի այդ վակցինայով պետք է մերցնի և գցի օվկիանոսը։ Ինձ թվում է հասկացաք նաև, որ դուք նույնպես ձեր Աստծուն պետք չեք, ոչ միայն մենք չենք պետք հայերս, աշխարհի բնակիչների մեծ մասը, այլև ձեր նաև 55 միլիոնը, նույնպես 55-56 միլիոնը նույնպես Եղիսաբեթին պետք չէ։ Եվ եթե մենք անցնում ենք այստեղ, սա ինչ է նշանակում, 8-րդ դասարանի մեր պատմության գրքում հանդիպեցի նա, և սա է պատճառը եղել, որ գտա Եղիսաբեթին։ Ինչն է պատճառը եղել։ Սովետական միության պատմության գրքում գրված էր, և որ անցնում էինք նաև այն բաժինը, և որ ազգերը, ցեղերը սկսել են մյուսներին գրավել և ստրկացնել։ Անգլիան, այդտեղ նշված է, բարեբար կարդում եմ, Անգլիան իր տարածությունից 189 անգամ ավելի մեծ տարածություն էր զավթել, քան իր երկրի մակերեսն։ Այսինքն 189 անգամ, մնացածը չեմ ասում, որ ամբողջ աշխարհն է իրեն ձերքում, այդ սուտը նաև, որ միայն մեկ մասն են ներկայացնում, որ այստեղ նշված է, այդ մասերը իբր միայն։ Եվ գաղութատիրական հասարակարգի մասին կարդալուց, այդ մասին ես անմիջապես հասկացա, որ երկիր մոլորակի տերը Եղիսաբեթն է, և սկսեցի հետևել Եղիսաբեթին հենց 8-րդ դասարանից, և մինչ օրս իմ միակ զբաղմունքներից, կարևորներից մեկը Եղիսաբեթի հայտարարություններն է։ Ես ինքս գիտեմ Եղիսաբեթը որ պահին ինչ կարող է կատարել և ինչեր է կատարել, նույնիսկ քմծիծաղով եմ դիտում, և որ մի նոր բան է կատարում աշխարհի հետ։ Բայց այս վերջինը ինչը նա կատարեց, ես հասկացա, որ դա ամենից սարսափելին է, 3 միլիոն տարի մարդկության ընթացքում նման ոչ մի բան տեղի չի ունեցել։ Սա մարդկության արմագեդոնն է, մարդկանց համարակալել, նինիսկ հայրի տիրապետության տակ անասունները, կենթանիները և թրջուններն են եղել ազատ, քանի որ նշեցի ինչպիսի կարգ է եղել։ Երորդ և մինչև 34-երորդի կեսերը, և որ իշխել են հայերը, նշանակվել են փայտերով տվյալ սամանը, և ոչ մի հարևան մյուսի սամանը կամ երկիր մյուսի սամանը չի խախտել։ Ընդհանրապես, եթե խախտումներ է եղել, ապա դա եղել է անբանների կամ բարբարոսների կողմից։ Իսկ Սև Մայր ցամաքի, հատկապես Կարմիր Մայր ցամաքի, ձեր իմացած Ավստրալիայի, Չինաստանի, Հնդկաստան և Կորեայի միջև և կամ այլի հետ, նրանք ընդհանրապես ոչ մի ընդհարում չեն ունեցել։ Եվ ամփոփելով այս ամենը, այս մասում նշեմ նաև, որ սա դուք միայն ընդունեցիք 189 թվանշանը, որ այդքան իր տարածությունից մեծ տարածություն է զավթել, բայց
Այստեղ պետք է դուք հասկանայիք նաև, որ սանից դուրս է գալիս, եթե խտությունները մի քիչ տարբեր լինեն Անգլիան ավելի խիտ, սանից դուրս է գալիս, որ ամեն անգլիացու համար 20-ից 50 մարդ աշխատել է։ Այսինքն անգլիացին առավոտյան վեր է կացել, ոտքեր է դրել սեղանին, մեկը նրա հագուստն է ակցրել, մեկը ատամները լվացել, մյուսը ուտելիքը բերել, դրել, մյուսները արտում աշխատել կամ հանքերում, անգլիացիների համար, ահա, այս մասին դուք պետք է մտածեիք և հասկանայիք, որ ամբողջ աշխարհին հայերի տիրապետությունից հետո Անգլիան միշտ պահել է ոչ թե գաղութներ, այլ ստրուկի կարգավիճակում։ Այսօր դուք նույնպես գտնվում եք ստրուկի կարգավիճակում։ Բացատրեմ, որպեսզի հասկանաք, այն ոստիկանները, որոնք ձեր մեջից են ընտրված, կարող են նրանց հրահանգով ցանկացած պահի ձեր վրա սուտ ինչ-որ բան հորինել և տանել բերդ գցել 5 րոպե հետո կախարան հանել։ Կամ նրա թույլատվության կարող են երկու հոգի դուրս գալ փողոց և ձեր թաղամասը ամբողջությամբ ավիրել, որից հետո ոստիկանները կգան իբր և նրանք փախած կլինեն։ Երրորդը, դուք գնում եք աշխատանքի, ստանում եք աշխատավարձ, որը կտրտում են այնքան, որ դուք ինքներդ էլ չեք հասկանում դա ինչ է, ինչ տուն բերեցիք, ինչ գումար, դա ավելի մի քիչ թվաբանական հարց է, չեմ ուզում այստեղ ծանրաբեռնել ձեր ուղը, և ձեզ տալիս են դրա դիմաց կրոշներ, այնպես են իջեցնում ապրանքների գները բարձրացնում ձեր աշխատավարձը իջեցնում, որպեսզի դուք լինեք միայն ծայրը ծայրին հասցնող, և մեծ մասը իրեն տղամարդ չի զգում դրա համար, որ աշխատում է աշխատում, բայց չի կարող ընտանիքին պահել այնպես, ինչպես ինքն է ցանկանում։ Եթե տղամարդուն նվաստ տեսնում են, որը չի եղել հայերի տիրապետության տակ, և կին Արարածը միայն զբաղվել է երեխաներով, տնային գործերով, երեխաներով, դրա համար հայերի տիրապետության տակ եղել է բարոյականություն, երեխաները եղել են կազմակերպված, չի եղել ոչ մի նման բաներ, իսկ այժմ մենք տեսնում ենք նա, ինչը տեսնում ենք, ինչը մեզ համար ընդունելի չէ, և մարդկությունը պետք է նորից գնա դրան, և երրորդ և 34-րդ մասում, հայերը միանգամից չեն փորձել, որպեսզի զարգանան, և թույլ էլ չեն տվել, այսինքն չեն միջամտել, որպեսզի զարգանան այնպես, ինչպեսի զարգացման աստիճան ունենք մենք հիմա, որպեսզի խարդախություններ, նաև նման բաներ, ատոմային զենք մեկը մեկի վրա չգցի, զենքերով չհարձակվեն, մեկը մեկին վերացնի, այսինքն երրորդից հետո մինչ 34-րդը միայն եղել է խաղաղություն, և առաջի երկրորդի ժամանակ տասնապատիկ ավելի զարգացած է եղել հայ կառավարությունը, քան այսօր անգլիական կառավարությունն է իր ունեցած գիտատեխնիկական տվյալներով, բայց այդ ամենը թողնվեց, հասկանալով, որ մենք չենք կարող երկիր մոլորակից դուրս գալ, կարող ենք միայն 6 միլիոն տարի հետո, եթե լինի նորից Արմագեդոն, տեղափոխվել այլտեղ և կամ փրկել մեր երկրագունդը, դրա համար դեռ կա շատ ժամանակ, և թող մարդիկ ապրեն իրենց էթնիկ հողում, ցանկացածը իր էթնիկ հողում և հողին կպած, և դրա համար եղել են միայն 1-2 հարկանի տներ, ինչպես նշվում է քաղաքակրթություններ են եղել, այդտեղ եղել են բաղնիսներ, կինոթատրոններ և ամեն ինչ, ինչը կա այսօր, բայց եղել է կարգ ու կանոն, և երկհարկանի տները ցանկացածը ունեցել է իր նաև հողամասը, որտեղ կատարել է իր ուտեստները և ունեցել է իր կենդանական նաև կովեր, որոնք նույնպես հայերի ձեռք բերումն է կովեր, ընտանի այծեր, ընտանի հավեր և այլն։ Եվ վերջում ամփոփենք այս ամենը, ինչպես նշեցի, բուրգերի մեծ մասը, որոնք կառուցված են եղել այստեղ, դրանք եղել են մուտքը տվյալ մայր ցամաքի,
Եվ այստեղ հարավային կարմիր մայր ցամաքի եւ հարավային մայր ցամաք, հյուսիսային մայր ցամաք եւ այսքանը գաղտնի է եղել այս մյուս մասում գտնվողներից։ Եվ նրանք միայն իմացել են այս երկու մայր ցամաքները, իմացել են մեկը մյուսին, միայն գնացել են կնության վերցնելու, արյունը փոխելու, որպեսի թուլամորթ հիմար երեխաներ չծնվեն իրենցից։ Եվ այստեղ հայկական զորքն է կանգնած եղել, ինչպես այս նաև այստեղ, որպեսի թույլ չտա անբանները կամ բարբարոսները այստեղից անցնեն և իմանան, որ կա նույնպես այսպիսի մայր ցամաք։ Միայն վիկինգները նույնպես կարողացան այս ճանապարհով այսպես անցնել Գրենլանդիա և անցնել այստեղ։ Իբր դա է պատճառը, բայց անգլիացիք հայրին այս մասում ոչնչացնելով անցան և տեսան, որ կա այս ամենը։ Եվ երեք մայր ցամաք ոչնչացնելուց հետո խոսել բարոյականությունից, խոսել քաղաքակրթությունից, ազնվությունից, դա արդեն անբարոյականության գագաթնակետն է։ Եվ այստեղ բարբարոս մայր ցամաքը, հանգիստ մայր ցամաքը, լեհեր և հույներ այստեղ, և հետագայում տարբեր ցեղատեսակներ, որոնցից ստեղծվեց Անգլիայի արդեն ժամանակներում այս բոլոր երկրները, այստեղ եղել են Հնդկաստան, եղել է Չինաստան, Կորեա, և մնացածը նույնպես ստացվովի է նրանցից, նրանց կատարասն է անգլիացիների, և այստեղ եղել են այս խեղճ ու կրակ մարդիկ, որոնց նրանց քոքը կտրեցին, թողեցին միայն նմուշներ, ինչպես կարմիր մայր ցամաքում։ Եվ ամենակարևոր պահը, որպեսի դուք հասկանաք, և ամփոփման վերջում կարճ ասեմ այս ամենը, քանի որ ինձ թվաց ես էլ ֆիլմը դիտելուց տեսա, որ մի քիչ երկարացել եմ, միգուցե լավ չեք հասկացել։ Բուրգերը հիմնականում այս մասերում գտնվողները և Եգիպտոսում պատասխանել են, որ նրանք դա մայր ցամաքի մուտքն է։ Եվրոպայում և աշխարի բոլոր մասերում փոքրիկ և գեր փոքրիկ մինչև 2-3 մետրանոց բուրգերը դրանք եղել են GPS ժամանակին, այլ ազգերի համար, ոչ թե հայերի համար։ Նշեցի հայերը ինչպես են կարողացել շարժվել առանց կողմնացույցի, դա եղել է կողմնացույցից։ Երկրորդը, բուրգերը կառուցվել են նաև նրա համար, որպիսի ստացվի նոր հացահատիկային, լոբազգի և բանջարեղեններ, որոնք ստացվել են բուրգերում, և բուրգերը ծառայել են նաև շտեմարաններ, որտեղ պավել է ավելցուկը գարնանացանի, աշնանացանի համար։ Միևնույն ժամանակ այնտեղի մի որոշ սենյակներում կան նաև դամբարաններ, որտեղ մահացած այդ գիտնականների նրանց շիրիմներն է թաղված եղել։ Բացի դա, նաև հայերը ընդհանրապես օգոստոս ամսին նշել են մեծ տոներ, բացի դա նաև բերքի հավաքելուց հետո տոները եղել միշտ թե գարնանացանի, թե աշնանացանի դեպքում, և մարդիկ հավաքվելով բուրգերի մոտ նրանք ցուցադրել են իրենց ստեղծածը, և եղել են նաև այդ ուրախալի պահերը մարդկանց համար։ Բացի դա, նաև բուրգերին հրավիրվել ընտանիքի անդամներից մեկը, օրինակ, բոլորը, և որ նոր բույս է հայտնաբերվել, նրանց բացատրվել է ինչպես ցանեն, ինչպես տանան կամ կենդանական աշխարհի հետ ինչպես վարվեն։ Ահա թե ինչի համար է հիմնականում կառուցվել բուրգերը, նաև եթե
աֆրիկական երկրների բույսեր, մրգեր եւ այլն տեղափոխվել է օրինակի համար Հնդկաստան, այնտեղ պահելու համար։ Միայն բուրգերն են կարողացել եւ եղել են համապատասխան մրգեր բանջարեղենի համապատասխան ջերմաստիճանը եւ միևնույն ժամանակ նյութափոխանակությունը օդափոխանակությունը կատարելու համար։ Ահա թե ինչու է կառուցվել, որը եթե դուք անցնում եք մեծ քաղաքների կողքով, ապա քաղաքներից դուրս կնկատեք տարբեր մարկետների նաև պահեսներ, որը նույնպես այսօր ոչ թե պիրամիդայի բուրգի տեսքով է, այլ մեծ կառույցներ են, նույնը կառուցել են հայերը այդ ժամանակներում, որպեսզի մարդիկ սովամահ չլինեն։ Ինչպես նշեցի, եթե դուք գնաք անտար, որտեղ մարդու ոտք չի դիպել կամ այնտեղ ոչինչ չեն ցանել, կտեսնեք, որ մի քանի ամիս, եթե նույնիսկ տքնաջան աշխատեք, ապա ոչինչ դրանից դուրս չի գա։ Դրա համար հայը համարվել է երկիր մոլորակի արարիչ ազգը, արարչագործությունը հենց սա է, փրկել երկիր մոլորակի բնակչությանը մահից վերջին 34-րդ խուճապի մասնակի ավերումից հետո, որից հետո անցավ անգլիացիներին և այժմ ձեզ կորոնավիրուսի բլեֆով ձեզ մի մասիտ, մեծ մասիտ ոչնչացնելու են, թողնելու են փոքր մասը և այդ մասին սկսած ձեր երկրի ղեկավարից մինչև վերջին հավաքարարը համարակալելու են և Եղիսաբեթի ընտանիքի անդամները նստելով կամպյուտերի առաջ տեսնելու են դուք որտեղ եք, ինչ եք կերել այսօր, ինչ եք անում և սկսելու են ձեռք առնել ձեզ, քանի որ նրանք հոգեկան հիվանդներ են։ Եվ այստեղ կարևոր նաև մեկ բանի մասին եմ ուզում խոսել, ընդհանրապես Եղիսաբեթի կամ իր ընտանիքի կամ նման մարդկանց մահը կամ ոչնչացումը ես չեմ ցանկանում։ Ինչպես կարողացել է ըստ իր ընդունակությունների, նա այդպես կարողացել է երկիրը ղեկավարել։ Մարդիկ առաջներում և հիմա պետք է, եթե համաձայն չէին, վերցնեին իրեն ձեռքը նրանից։ Եվ այսօր բացահայտում եմ ամենը և բացահայտում, որ ինչ կատաստրոֆիկ իրավիճակների կարող է նա հասցնել, ապա նա պետք է հասկանա այս ամենը, հրաժարական տա և հանձնի երկիր մոլորակի կառավարությունը նրանց, ովքեր կարող են կառավարել։ Եվ այստեղ նաև 200 տարվա ընթացքում կարելի է երկիրը աղտոտությունից մաքրել, իսկ ես իր հետ համաձայն եմ միայն մեկ հարցում, որ երկրի բնակչությունը, որքան գիտությունն ու տեխնիկան զարգանում է, պետք է այնքան ավելի քիչ լինի։ Քանի որ մենք մեկ մարդու վրա ծախսում է ավելի շատ հանածոններ և այլն, էներգետիկա, քան ծախսում է 100 վայրի կենդանիների վրա։ Եվ պետք է գալ նորից ոսկյա օրենքին, հայերի, մարդկությունը երկիր մոլորակում պետք է լինի 270-ից մինչև 330 միլիոն մարդ, ոչ ավելի, իսկ մնացածը պետք է լինեն անտառներ, ազատ տարածություններ, դա կենդանական աշխարհի նրանց տարածությունն է, նրանց էթնիկ հողն է և մենք իրավունք չունենք նրանցից խլելու։ Նաև այս հարցին պատասխանեմ, որ ձեզ համար նաև ինչեմ ես շեշտում անընդհատ էթնիկ հող։ Ես գիտեմ, որ Լոս Անջելեսում և մոտակայքում գտնվում է մոտ 1 միլիոն հայ, որոնք մեկնել են Հայաստանից, և մյուս ազգերը, անգլիացիք և մյուս ազգերը։ Եթե դուք մնաք այստեղ և կատարվի երկրի բնական 34-րդ ավերումը, դուք բոլորդ կմահանաք, կմնան միայն կարմրամորդները
Եվ երկու երրորդ կարմրամորթի այլուն ունեցող այդ մարդիկ, մնացած բոլորդ կմահանակ։ Դա մագնիսական դաշտի և տետ դաշտերի առակելությունն է, որը թույլ չի տա, քանի որ ինչպես ստացվել է բնությունը մարդ արարածը, այնպես էլ նրանք թույլ չեն տա, որպեսզի դուք այդտեղ գոյատևեք։ Դրա համար, որքան ես նշում եմ, էթնիկ հողը դա ամենակարևորն է մարդու համար, էթնիկ հողը, էթնիկ ջուրը։ Դուք կարող եք կնության վերցնել այլ մասից, բայց երբ որ մարդը հատկապես մեկնում է, օրինակի համար, Եվրոպայից կարմիր մայր ցամաք, ապա ձեր հետնորդները այստեղ անպայման կմահանան, կոչնչանան, շնչահեղձ կլինեն հենց առաջի րոպեների և կմահանան։ Դրա համար էթնիկ հողը ամենակարևորն է, և սա նրա համար չեմ ասում, որպեսի հայկական տարածությունները նորից Անգլիան նվիրատվի Հայաստանին, ոչ, սա ասում եմ այն իրականությունը գիտական, որը 33 անգամ մեզ հետ կատարվել է, մենք գիտենք դրա մասին։ Եվ այս ամենը ամփոփելով գանք մի եզրակացության, որ ժամանակի պահանջը եղել չինական պարիսպը կառուցելու և բոլոր հնադայրյան բուրգերը, որը փրկել է մարդկությանը սովամահությունից և եղել է շտեմարաններ և նոր տեսակի ուտեսներ ստանալ, որը այսօր զարդարում է ձեր բոլորի սեղանները։ Այսքանը հնադարյան բուրգեր և չինական պարիսպի մասին։ Եվ վերջում, երկիր մոլորակի բնակիչներդ բոլորդ միասին պետք է կանգնեցնեք երկիր մոլորակը մեկ շապատով մեկ կամսով այնքան ժամանակ, մինչև թույլ չտակ, որպեսի այդ կորոնավիրուս կոչված խայտառակությունը ձեր վրա փորձարկեն։ Դա իրոք Արմագեդոն է մարդկության համար։ Դուք պետք է ոչ ոք չի կորցնի իր աշխատատեղը, և միևնույն ժամանակ այդ բժիշկները պետք է գնդակահարվեն, ովքեր ներարկում են մարդկանց, կամ բժիշկները պետք է հրաժարվեն քույրերի հետ չկատարեն այդ ամենը, կամ նրանք պետք է գնդակահարվեն, քանի որ եթե երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ հիտլերականները 10 մարդ գնդակահարելու համար նույնպես ծման նստել են կամ գնդակահարվել, այսօր բժիշկը և քույրը, որը կարդում է այդ վակցինայի վրա, որ արտադրողը պարտավորություններ չունի, նույնը ոչ մի պետություն պարտավորություն չի վերցնում իր վրա, որ դա վնասակար չէ մարդուն, բժիշկը և քույրը իրավունք չունեն դա կատարելու։ Դրա համար ձեր երկրում այն բժիշկները և քույրերը, որոնք կատարում են ներարկում, նրանց պետք է արդեն դատի տալ և գնդակահարության կամ ծման նստելու հոդվածով։ Այսքանը։